ևս դաշնակցական հայի համար պարտականություն է։ Պարտականություն է եւ պատասխանատվություն ժողովրդի առջեւ։ Եվ եթե գալիս է ժամանակ, երբ որ չես կարողանում այդ պաշտոնը ծառայեցնել, որովհետեւ ինքդ չես որոշում այն քաղաքականությունը, որը տարվում է իշխանությունների կողմից, եւ չես կարող ազդել այդ քաղաքականության վրա, եւ կարծում ես, որ այդ քաղաքականությունը այսօր հակառակ գործում է պետական եւ ազգային շահի, պետք է թողնես այդ պաշտոնը։ Թող պատասխանատվությունը կրեն նրանք, ովքեր այսօր այդ պատասխանատվությունը պատրաստ են վերցնել։ Մենք նույնպես պատասխանատվություն ենք կրել, երբ որ ընդդիմություն էինք, եւ հիմա էլ կրում ենք, երբ որ նորից ընդդիմություն ենք։ Մենք պատասխանատվությունից չենք խուսափում։ Մենք ընդհանրապես ասում ենք, որ այսօր դաշնակցությունը համաձայն չէ հատկապես այն տարվող արտաքին քաղաքականությանը, վերաբերող հայ-թուրքական հարաբերություններին, վերաբերող Արցախի հիմնարարի լուծմանը եւ ինչու՞ չէ նաեւ շատ ու շատ ներքին քաղաքական խնդիրներին, որոնց վերաբերյալ մենք մեր տեսակետները ասել ենք, իսկ այսօր ավելի ուժգին ենք ասելու։ Ուժգին ենք ասելու ոչ թե նրա համար, որպեսզի սև ու սպիտակի պայքար ստեղծենք, որպեսզի ստեղծենք մարտի 1-ի իրադարձություններ, ոչ։ Մենք միշտ էլ, նույնիսկ հրեշական իշխանությունների ժամանակ, երբ մեզ հալածում էին, փակում էին մեր կուսակցությունը, մեր ընկերներին բանտերն էին նետում, փակում էին մեր թերթերն ու ակումբները, նույնիսկ այն ժամանակ թույլ չենք տվել, որպեսզի քաղաքացիական պատերազմ լինի Հայաստանում։ Այսօր էլ թույլ չենք տալու։ Մենք այսօր նույնպես գործելու ենք իշխան երկրի, իշխան մեր պետականության։ Եվ այսօր այս Երևան I'm not too sure.